Աշխարհի Ադաթը ամեն տեղ նախագահ երկու անգամ գոնե ընտրվում է, եւ դա դեմոկրատական համակարգն է, ոչ թե Ալիևի կամ Թուրքմենստանի։ Եվ 95-ի համնադրությունը ընդհանեն առաջին համնադրությունն էր Աշալուջյան։ 95-ին Հայաստանի ժողովրդի առաջին համնադրությունն է քվեարկվել, հանրակրթվել, ընդունվել։ Եվ բնականաբար կարկնում եմ երկու ժամկետ ընտրվել է ցանկացած դեմոկրատական երկրի համար շատ նորմալ է։ Դա մեկ, այսինքն զուգահեռներ բացարձակ խնդրում եմ մի անցկացրեք։ Մյուսը, չեմ սիրում, երբ որ ասում են, բա որ ասում էին, որ գալու ենք այսօրը, եւ վարչապետ պետք է դառնար Սերժ Սարգսյան եւ այդ ձեւի լիազորություններով, եւ երկրի ամբողջ քաղաքական համակարգը պետք է քանդու քարապարվեր, հա, ասում էինք, լսող չեղավ։ Հիմա այսօր ընդդիմադիր են դառել բարձրագործ, սուպեր վարչապետություն, սուպեր կենտրոնացված կառավարություն, բայց դրա հիմքը դրվեց 2 տարի առաջ, սա կեղծ չընդունված համլադրության մեջ, ու ասում են, որ հատուկ այ իսկապես դա կարվում էր Սերժ Սարգսյանի հակով, եւ սա կոչվում է իրավաբանության մեջ իրավաբանական նիհիլիզմ, երբ ոչ թե մարդն է օրենքին ենթարկվում, այլ անում են այնպես, որ օրենքը ենթարկվի մարդուն։ Եվ մեր այս ամբողջ պրոցեսը, որ հիմա գնում է 16-ի աշնանից սկսած մինչև հիմա, ամբողջ համակարգը պարլամենտական, վարչապետական, օրենսդրական ենթարկացնել Սերժ Սարգսյանի կամքին, կմահաճույքին, նրա ցանկություններին։ Եվ մեր երկրի ողբերգությունը, մեր հասարակության ողբերգությունն այն է, որ այս ազգակործան, քաղաքացիական գործընթացին ամբոստացողները քիչ են։ Բոլորը համակերպողներ են։ Պարլամենտում Արմենին առաջարկում են Սարգսյան, մի հոգի չի ասում, բա մեր կուսակցությունի չի, բա մեր բերում են, դնում են հարաբերական կուսակցությունը խելոք, միաձայն, առանց մի հատ ամբոստ ձայն անելու, առանց մի հատ քննարկման, առանց մի հատ այլընտրանքի առաջարկի քվեարկում են։ Այսինքն մեր երկրի դժբախտությունը այսօր նա է, որ մեկի կամքը դարձել է բոլոր մնացած համակերպողների համար օրենք։ Դա է օրենքը։ Ո՞վ է դեմ առնում, ո՞վ է փորձում դեմ առնի, ո՞վ այլընտրանք ներկայացնում, ո՞վ այն ամբոստը, որ կանգնում է, ասում է՝ մի արեք այսպիսի բան։ Եվ այս դրա արդյունքում, այդ համակերպման արդյունքում տեղի ունեն մարտագաղթ։ Մարդը տեսնում է, որ քաղաքական ակտիվացման տեղ չունի, ամբոստացման տեղ չունի, այլընտրանքի ներկայացման տեղ չունի, լքվում է երկիրը։ Հիմա ձեր ասացի հետ կապված Անվտանգության խորհուրդ աշխարհի բոլոր երկրներում խորհրդակցական մարմին է, շատ հրատապ, արագ, օպերատիվ հարցեր լուծող մարմին է, որի մեջ գտնում են երկրի առանցքային գործիչները։ Եվ այստեղ այդ մարմինը պետք է լինի ֆունկցիա կատարող, ոչ թե ինչ-որ մեկի ենթակայության տակ։ Ես Արտուր եմ համաձայնում, դա կարող է լինել համակարգող ղեկավար, որը ոչ թե որոշումներ է կայացնում, միշտ աԵղել է նախագահ, եւ որը հավաքում է տարբեր մարդկանց, ազգային ժողովի նախագահը երկրի երկրորդ մարդն է, ոնց ուզես, ուզես թե չուզես, օրենսդիրի ղեկավարն է, չի կարող օրենսդիրի ղեկավարը այս խորհրդակցական մարմնի մեջ ֆունկցիա չունենալ։ Վերջին հաշվում ինքն է պատերազմ հայտարարում, վերջին հաշվում ինքն է այդ բոլոր օրենսդրական դաշտը ապահովում, ինքը պետք է լինի դրա մեջ, հետո ուրիշ կիքսա լինելու այս որոշման մեջ։ Մենք դեռ չգիտենք ով է գիրագուն գլխավոր ժամանատարը այս սիտուացիաների, մի դեպքում պաշտպանության նախարարն է, մի դեպքում վարչապետն է, սա էլ է բերում քաոսի։ Եթե մի դեպքում ոնց որ սակունցն ասում վարչապետն է, այդ գործի գլուխ կանգնածը գործադիր է, ինքը զորքերի հրամանատարն է, միշտ ասել ենք, իսկ այն դեպքում, երբ որ դու չգիտես պատերազմը թե կիսապատերազմ, պատերազմ հայտարար չի, բայց դու պատերազմի մեջ ես, ով է դառնում քո գերագույն գլխավոր ժամանակը, ով է այդ խորհրդի նիստը հրավիրողը։ Դա դարձրել են մի հատ այսպես խուճուճ, չէ, լրիվ չկանոնակարգված մի հիմնարկ, որի նպատակը, որի ֆունկցիան է, որը հիմնարկը պետք է ծառայի Սերժ Սարգսյանին, իր հիմնական ֆունկցիան, անվտանգության հարցերի խորհրդակցական մարմին լինելու ֆունկցիան, այստեղ բացարձակ կորել է։ Այնպես որ նիհիլիզմը այստեղ իրավական ակնհայտ է, որ
բոլոր գործընթացները տանում են նա, շատ կարճ ասեմ, այսօր այս 1 ամսվա 2 ամսվա ընթացքում Հայաստան պետք է երրար նախագահական ընտրությունների բովի մեջ, 5 տարի առաջ էր, հիշեք, ոչնչացրին թեթև ձեռքով հանրապետականի լուրու մունջ համակերպող բանով համաձայնությամբ Հայաստանը զրկվեց նախագահ ընտրելու իրավունքից, կուսակցությունները, քաղաքացիական խմբերը, քաղաքացիները զրկվեցին այդ ընտրանքի հնարավորությունից, այսօր յուրաքանչյուրս պետք է քննարկենք, եթե նորմալ ընթացքով գնար, ոչ թե բերեին այս կեղծ պարլամենտական համակարգը, պետք է ծրագրեր քննարկվի, թե Հայաստանի զարգացման ուղիով պետք է գնա։ Արմեն Սարգսյանը եկել է Հայաստանում, մեկի միմիկան չի շարժվի, մեկի մոտ քննարկումների ցանկություն չի առաջել, որևէ մեկի մոտ քաղաքացիական կարծիքների, քաղաքական կարծիքների բախում չի առաջացել, եւ դա կոչվելու է նախագահ։ Սա է, այսինքն քաղաքացիական եւ քաղաքական համակարգի ոչնչացումը հանրապետականի մեղքով, Սերժ Սարգսյանի ձեռքով բերեց մեզ, հասցրեց այս վիճակին։ Եվ ես մեղադրում եմ բոլոր նրանց, ովքեր 2 տարի առաջ մեզ, ասում են, կեղծ համակարգ է, պարլամենտական համակարգը լավն է, անգամ լուրը էին, ձեն չէին անում, վախեցած էին, չգիտեմ, կաշառված էին, այսօր հանկարծ խոսում են։ Իհարկե արդեն ուշ է այս ամենի մասին խոսել, համակարգը կերել են, պարլամենտը ոնց կերան, հարշալության, կներես, դրան հաջորդեց պարլամենտական ընտրությունները խայտառակ, որ կրիմինալը հեղինակավոր գողական անուններով տղերքը ստացան 40,000 ձայն, 35-ից 42,000 ձայն, քաղաքական դեմքերը, քաղաքական կուսակցական լիդերները ստացան 1,000-1,500-2,000 ձայն, այսպիսի քաղաքական համակարգ չի կարող լինել, որքան էլ քաղաքական գործիչը լինի, չսիրված, չգիտեմ, կամ վարկաբեկված, նա ունենում է կուսակցություն, համակիրներ, աջակիցներ եւ հավաքում է գոնե 5,000 ձայն, բայց արդյոք Հայաստան գողականը հավաքեց 40,000 ձայն, սա նշանակում է արդյոք, որ քաղաքական դաշտը ամուլ է, ոչնչացված է, եւ նա հիմնական գործողը քաղաքացին, այլեւս քաղաքացի չէ, գործող չէ, խաղացող չէ, ակտոր չէ, եւ հիմա մենք ընկել ենք, քննարկում ենք, մի քիչ ուշացած քննարկում, հասկանում ես, ներեղ կնես արդյոք, բան, Բաբլոյանը լինի խորհրդի կազմ, թե չէ, համակարգը գնացել է, Բաբլոյանին ման 5-ը լինի այնտեղ, թե չէ լինի, ոչ ման չի լուծելու։ Քաղաքական իշխանությունից է կախված նաև այս օրենքների արագ փոփոխությունը, եթե գալիս է նորմալ իշխանություն, որը բնույթով դեմոկրատական է, ապա անգամ ամենավատ օրենքները կարող են աշխատել, աշխարհը ունի դրա փորձը, եւ այդ դեպքում սա փոփոխելը դառնում է հեշտ, խաղուպար, հիմա տեսեք, ասենք թե Արտուրյան, նայ այս մեր ռեյտինգային աննորմալությունը, որով անցկացրին չէ, այս ռեյտինգային աննորմալությունը, եթե իշխանության կողմից վերահսկվի, որ փող չբաժանեն մարդուն, չստիպեն 10,000 դրամը վերցնի, կարող է լավ էլ արդյունք տա, այսինքն ո՞ր իշխանությունը վերահսկի նորմալ, եթե նորմալ այդ եմ ասում, չէ, հարշավիս հարցը այսպեսին էր, վատ օրենք է, բայց լավ իշխանություն է, կարող է այդ դեպքում լավ, ես ասում եմ, որ եթե լինի նորմալ իշխանություն, նորմալ ուժերի տարանջատում եւ վերահսկողություն եւ ՄՎԴ-ն ծառայի իրավունքին ոչ թե կրիմինալին, այս դեպքում օրենքները այդքան շատ մեծ ազդեցություն չեն։ Մի հատ մեղավոր է, թե ես ամենի համար համարում եմ, ավելի շատ հանրապետականն է, քան Սերժը, որտեղ անթույլտվության դաշտ, այն թողտվության դաշտը, այն բեսպրեցելի դաշտը, որը Սերժ Սարգսյանն իրականացնում է, իր քաղաքական ուժի լրակյացության հաշվին է անում։ Չկա ձևի քաղաքական ուժ, այդ քաղաքական ուժ երբեք որևէ հարցում այլ ընտրանք չի ներկայացրել Սերժ Սարգսյանին։ Ես ասել եմ, Արմեն Սարգսյանը սյուրպրիզ էր, հանրապետական կուսակցությունը չգիտեր դրա մասին, հանրապետական կուսակցությունը եթե լիներ քաղաքական ուժ, ինքը պետք է առաջադրեր, իսկ հիմա ինքը խանդով է վերաբերվում եւ ինքը այդ տեխնացուի տերը չէ, առաջադրողը չէ, չկա այդպիսի կուսակցություն։ Սերժ Սարգսյանը, ես հիշում եմ, Արտուրյան, փակ գաղտնի քվեարկությամբ 0 դեմ ստացավ, հրե ժոր, չի կարող մարդը փակ գաղտնի քվեարկությամբ մի ֆորումում, ինչ է լուզում ա լինի, դա լինի ժողով, կոլխոզի ժողով, գիտական ժողով, մանկխորի նիստ, փակ գաղտնի քվեարկությամբ ասենք 160 քվեարկում են, 160 կողմ են ստանում, պարզ է, որ սա նշանակում է, որ քվեարկողը քվեարկող չի, ոչ թե քվեարկվողը, քվեարկողը Ստալին ա, քվեարկողը բանա ավտոկրատա կամ չգիտեմ իշխողա, բամնացած սպասարկողները, ես դեզ ասեմ,
Սրանց հախից գալու են Ղարաբաղցիները, հիշեք։ Արժեր վերջին հույսը։ Այդ ասեմ ինչի համար եմ ասում, Մարշալուս։ Ես այնպես ուրախացա, իրենք կարդում եմ Ղարաբաղում։ Այո։ Ղարաբաղում Ղուլյանի հարցազրույցն էի կարդում եւ միջոցառումները 30-ամյակ են նշում ժողովուրդ։ Ես ուրախացա։ Անկեղծորեն ուզում եմ զանգեմ Աշոտ Ղուլյանին, ասեմ հալալա քեզ, շնորհավորում եմ քո տոնը, քո կազմակերպած միջոցառում։ Մարդիկ վերցրել են ամբողջ մի երկու շաբաթվա միջոցառումների ցանկ եւ նշում են հպարտությամբ, այսպես պարզ ճակատով այդ լուսավոր օրը նշում են 30 տարին Ղարաբաղյան շարժման։ Դա հայ ժողովրդի լուսավոր, ամենալուսավոր ժամանակահատվածն է։ Այս սրանց խելքը չի հասնում, որ իրենք դրա ծնունդն են, այս երկրի անկախությունը, այս երկրի շարժումը, Ղարաբաղի պատերազմի հաղթանակը այդ շարժման արդյունքն էր, քաղաքացիներ դուրս եկել եւ իրենք ոչ միայն քաղաքացուն ոչնչացրին, հրապարակից քշեցին, այդ արժեքները ոչնչացրին։ Եվ այսօր կրկնում եմ, ուրախ եմ, Ղարաբաղը մեծ շուկով, ցուցահանդեսով, համերգներով, մեծ միջոցառումներով այդ ոգին, այդ հաղթանակի ոգին, այդ հաղթողի ոգին, այդ արժանապատիվ զգացումը տալիս է իր քաղաքացին։ Առիթից օգտվելով ամսի 20-ին մենք էլ ենք անում նույնատիպ միջոցառում Ազատության պողոտայում, շատ սիրուն միջոցառում ա լինելու, կգաք սիրուն իմաստավոր ավելի ճիշտ։ Ներկայացնելու ենք շարժման պլակատները, պահպանել ենք, կարողացել ենք պահպանենք շարժման լոզունգները, բնականները, ոչ թե նոր գրածները, շարժման ֆոտոները, այնտեղ դուք կտեսնեք ֆոտոներ, որ մինչև հիմա չեք տեսել, շուրջ 160 ֆոտո, մի 10 նկարիչներ, որոնք փառք ասու դեռ ողջ առողջ են, կան իրենց գործերը ներկայացնում են։ Մենք հայտարարություն ենք հրապարակել, երեկ այղել է ժամին հանդիպումը, շատ երկար ժամ կես, եւ մենք անմիջապես հրապարակել ենք մեր արձագանքը, դիրքորոշումը։ Հանդիպում եղել է իր խնդրանքով, հանդիման մենք ներկայացրել ենք մեր ասելիքը։ Մեր ասելիքը եղել է շատ կոշտ, որ ինքը 20 տարի չի զբաղվել, չի արտահայտել որևէ կարծիք այն հարցերի շուրջ, ինչով Հայաստանը տառապում է այսօր։ Ղարաբաղ, կոռուպցիա, արտագաղթ, կեղծված ընտրություններ։ Եվ չի եղել որևէ արձագանք Արմեն Սարգսյանի կողմից։ Մենք իրան ասացինք, որ սա հարաբերակվելու է, եւ դա է մեր դիրքորոշումը, եւ որքան էլ ինքը լավ գիտնական կամ լավ մարդ, այնուամենայնիվ ոչ լեգիտիմ կառույցի կողմից է առաջադրվում եւ քվեարկվելու։ Մենք այն քաղաքական ուժն ենք, որ պարլամենտի ընտրությունների արդյունքները չենք ճանաչել, եւ բնականաբար չճանաչած մարմնի եւ չճանաչած համնադրության միջոցով նախագահի ընտրությունը մենք համարում ենք ընդհանրապես օգնություն Սերժ Սարգսյանի այս չար ծրագրերի իրագործման։ Հայաստանը աշխարհում ամենախիտ ոստիկանական երկրների շարքում է, եւ այն սոցիալական լարվածությունը, այն քաղաքական լարվածությունը, որ առաջիկայում Հայաստանում սպասվում է, ուզես թե չուզես, որովհետեւ չի կարող այսպես երկար ձգվել ժողովրդանդդատ արտագաղթի, բոլորը դժգոհ լինեն, իշխանությունը կենտրոնացնի իր իշխանությունը իր ձեռքում, խտացնի իշխանությունը եւ ըմբոստացում չլինի։ Բնականաբար այդ հնարքները իրենք օգտագործեցին մարտի 1-ի ժամանակ։ Մարտի 1-ի ձևակերպումը ուղղակի խայտառակ էր։ Իրենք եվրոպական կառույցներին զեկուցել էին, որ սպանությունները կատարվել են ծայրահեղ անհրաժեշտությունից ելնելով։ Եվ հիմա, եթե իրենք կնմեն այդ ճանապարհով, բնականաբար որևէ մեկը, որ երբ որ ասի սրանց քշել է պետք է ստեղից, դիտարկվի որպես ահաբեկչություն, սրանցից ազատվելը այս երկրի թիվ 1 խնդիրն է, դա ժողովուրդ գնանք ոտքի եղեք, տեղ չկա դիմանալու, սա դիտարկվի որպես համնադրական կարգի տապալման կամ բռնի իշխանություն վերցնելու փորձ եւ մարդկանց կանգնեցնեն հոդվածների առաջ։ Բայց մի բանի համար ես զարմանում եմ, չի կարող այդպիսի փոփոխություն լինել, եթե այն միջազգային կառույցները, որի անդամ ենք, դրա համաձայնություն տան։ Միգուցե իրենք կարողացել են այսպես խափել միջազգային կառույցներին, որ սա ուղղված է միջազգային ահաբեկչությանը, քանի որ այսպես հիմա մոդայիկ է եւ ճիշտ է
հա եվրոպական երկրներում գոնե դրա դեմ ծավալուն պայքար է գնում ահաբեկչության դեմ եւ ահաբեկչություն կազմակերպումների դեմ ահաբեկչական գաղափարներ տարածելու դեմ երևի իրանք այդ սոուսի մեջ տեղավորվելով է որ փորձում են արդարացնել այս նախաձեռնությունը մի քիչ ավելի մանրամասն ուսումնասիրելուց եւ բանից հետո կարող են վերջնական տալ բայց բոլոր դեպքերում լավ հոդ չի գալիս